Անցնող շաբաթը հագեցած էր հատկապես քաղ բանտարկյալների, քաղաքական դերթապատճառներով կալանավորվածների ազատ արձակմամբ։ Անկախ դրանց հետագա քաղաքական ու անվտանգային հեռանկարներից ու սպառնալիքներից, հրաշալի է, հանիրավի ազատազրկված մարդիկ այլևս ազատության մեջ են։ Գետցը հեղափոխությունը։ Այս ազատումների ու ազատագրումների համատեքստում ավելի է ընդգծվում մի կարևորագույն խնդրի բացակայությունը, որը կարծես անտեսանելի ձեռքով հանվել է քաղաքական օրակարգից ու կարծես պատվել է ինչ-որ տեղից պատվիրված լռությամբ։ Վանո Սիրադեղյանը դեռևս Հայաստանում չէ, բայց Հայաստանում չէ ոչ միայն Վանո Սիրադեղյանը, այլ նաև նրա բացակայության մասին հանրային քաղաքական բարձրաձայնումը։ ՀՀՇ վարչության նախագահ Արարատ Զուրաբյանն է միայն երկու անգամ ազգային ժողովի ամբիոնից խոսել Վանո Սիրադեղյանի վերադարձի անհրաժեշտության մասին, սակայն դա ևս լրացվել է հեղափոխական աղմուկի մեջ։ Վանո Սիրադեղյանի գործը դասական քաղաքական հետապնդման գործ է։ Նա Հայաստանի Հանրապետության նորագույն պատմության ամենահնչեղ քաղաքական վտարանդին է իր գործի բնույթով ու իշխանական պատվերի համակարգվածությամբ։ Եզակի վտարանդին Վանո Սիրադեղյանի գործը Ռոբերտ Քոչարյանի իշխանության խարաններից մեկն է հոկտեմբերի 27-ից ու մարտի 1-ից հետո։ Վանո Սիրադեղյանին վտարանդի դարձնելով Քոչարյանը լուծեց իր իշխանության պահպանման կենսական խնդիրներից մեկը, քանի որ Վանո Սիրադեղյանի ներկայությունը Հայաստանում ամենօր սպառնալիք էր ներկայացնելու նրա իշխանությանը։ Անկախ քաղաքական դիրքավորումից Վանո Սիրադեղյանն իր խարիզմայով ու տեսակով լինելու էր համախմբող, ընդդիմացող ու այդ մով վտանգ ներկայացնող գործոն։ Վանո Սիրադեղյանը հեռացվեց Հայաստանից, նրա հետ հեռացվելով նաև Քոչարյանի իշխանությանը սպառնացող այդ վտանգը։ Բայց անուն արդարության պետք է հիշել նաև, որ Վանո Սիրադեղյանի հեռացման շահառուն միայն Քոչարյանն ու նրա իշխանությունը չէր։ Վանո Սիրադեղյանի բացակայությունը, որքան էլ անմարդկային ու հակաընկերական թվա առաջին հայացքից, ձեռնտու էր նաև նրա զինակիցներից շատերին, այդ թվում քաղաքական լրության տասնամյա ուղտ կնքած Լևոն Տեր-Պետրոսյանին։ Վանո Սիրադեղյանն իր հետ Հայաստանից հեռացնելու էր ամբողջ քաղաքական էպոխայի պատմություն, այդ թվում ու առաջին հերթին Տեր-Պետրոսյանական ժամանակների մասին, որոնք նրա բնորոշած գյադաների ժամանակի նախերգանքն էին եղել։ Հայաստանում մնալով Վանո Սիրադեղյանը չէր լռելու ու չէր ձայնակցելու Լևոն Տեր-Պետրոսյանի քաղաքական լռությանը։ Լևոն Տեր-Պետրոսյանի լռության իդիլիայի համար Վանո Սիրադեղյանը խանգարելու էր ու նա վտարվեց Հայաստանից ու նրա մասին մոռացան։ Մոռացան անգամ այն օրերին, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը քիչ էր մնում, վերցնում էր իշխանությունը։ Մոռացան նաև դրանից հետո, երբ իշխանությունը վերցնել չկարողացավ Տեր-Պետրոսյանը, պայքարում էր Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի իշխանությունների կողմից բանտարկված իր թիմակից քաղ բանտարկյալների ազատության համար։ Ահա նրանց ազատության համար գումարվող հանրահավաքներում այդպես էլ որևէ անգամ չհնչեց Վանո Սիրադեղյանի նկատմամբ խայտառակ շինծու քրեական հետապնդումը դադարեցնելու ու նրան հայրենիք վերադառնալու հնարավորություն տալու պահանջ։ Ինչու? Այս և ածանցյալ մի շարք այլ հարցերի պատասխաններ, սպառիչ ու անվարկած պատասխաններ մենք կարող ենք ստանալ միայն Վանո Սիրադեղյանից, նրա վերադարձից հետո, նրա ձգձգվող ու ուշացող վերադարձից հետո։ Մոտ 2 տարի առաջ հանրային որոշ շրջանակներ, մտավորականներ, ստորագրահավաքներ էին անցկացնում Վանո Սիրադեղյանին Հայաստան վերադարձնելու պահանջով։ Այսօր սակայն այդ նույն խմբերը լռում են, լռում է նաև նոր իշխանությունը։ Ինչու? Այս հարցի ստույգ պատասխանն էլ թերևս միայն Վանո Սիրադեղյանին է հայտնի։ Վանո Սիրադեղյանի չվերադարձի հարցում կա ևս մի անպատասխան հարց, իսկ հնարավոր է, Վանո Սիրադեղյանն ինքը չի ցանկանում վերադառնալ հայրենիք։ Հազիվ թե, հաշվի առնելով նրա տեսակն ու հայրենիքը մանրամասն սիրելու նրա մարգարեությունը, հազիվ թե։ Իրավական առումով Վանո Սիրադեղյանի վերադարձը ընդհուպ տեխնիկական թղթաբանության հարց է, քանի որ նրա գործով լրացել է վաղեմության 15 տարվա ժամկետը, և անգամ եթե նա չարդարացվի, ապա Հայաստան վերադառնալուն ու թղթաբանությունն ավարտելուն պես շինված գործը կկարճվի։
Բայց խնդիրը հասկանալի է, ոչ այնքան ու ոչ միայն իրավական է, որքան քաղաքական։ Ըստ ամենայնի, Հայաստանում դեռ կան մարդիկ ու քաղաքական խմբեր, որոնք վախենում են Վանո Սիրադեղյանի վերադարձից։ Վախենում են նախկին մութ էջերի վերաբացման հնարավորությունից։ Վախենում են խոսքից, վախենում են ճշմարտություններից։ Մնում է հուսալ, որ այդ մարդիկ նոր իշխանության մեջ չեն, բայց այդ դեպքում կրկին անպատասխան է մնում հարցը. Ինչու չեն նախաձեռնում Վանո Սիրադեղյանի վերադարձը։ Ու կրկին պատասխանել կարող է միայն ինքը, Վանո Սիրադեղյանը։ Վտարանդիության ժամանակներում ի թիվս բազմաթիվ հանճարեղ գործերի Վանո Սիրադեղյանը գրել է «Ափսոս էր երեխան»։ Հույս ունենք, նա ստիպված չի լինելու արձանագրել դա Նոր Հայաստանի իշխանության առնչությամբ։ Հետգրություն. Վանո Սիրադեղյանի վերադարձը ակտուալ ու անհրաժեշտ է հատկապես այսօր Էջմիածնում կատարվողի համատեքստում։ Վանո Սիրադեղյանին հաջողվել է կրիմինալ նարմատախիլ անել 1990-ականներին, նրա այդ փորձը կարող է օգտակար լինել նաև այսօր։ Նյութը տեղադրվել է առաջին կետ AM կայքում սույն թվականի հունիսի 17-ին։